Այս տեսագրությունը վարորդներից մեկն անձամբ նկարել և ուղարկել է լուրերին խնդրանքով հետևողական լինել բեռնատար մեքենաները շինախպով կամ շինանյութերով բեռնված երթևեկում են չպահպանելով անվտանգության տարրական կանոնները։ Իսկ որոնք են նորմերը, որ պետք է պահպանեն վարորդները, բեռների փոխադրման կանոնները ըստ ոստիկանության աշխատակցի հստակ են։ Ինքը պարտավոր է համապատասխան միջոցներ ձեռնարկի, որ իր կողմից տեղափոխվող բեռը փոշի չբարձրացնի, ձայն չհանի, եթե ձայնով բեռը իզոլացիապ դիարվի, որ ձայն չբարձրանա, եթե փոշոտ բեռը, որը որ կարող է փոշի բարձրացնի, պետք է համապատասխան ծածկույթով ծածկվի, որ փոշի չբարձրացնի։ Մեր նկարահանման ժամանակ շատերը պահպանել էին հիմնական պահանջը, ծածկել էին բեռը, բայց դա էլ ըստ ճաշակի։ Ծածկը ամուր կլինի թե ոչ, վարորդներից շատերին չի անհանգստացնում, պահանջը ծածկն է, այն կապ։ Բայց թե կոնկրետ ինչ ծածկով պետք է փակվեն, ոնց պետք է կողքերը ամրացվի, որ փոշի չթափվի կամ աղ չթափվի, կոնկրետ դրա վերաբերյալ որևիցե նշում չկա։ 2019 թվականի առաջին 7 ամսում ճանապարհային ոստիկանությունը հայտնաբերել է բեռների փոխադրման կանոնների խախտման 80 դեպք և ճանապարհը աղտոտելու 50 իրավախախտում, որը խոչընդոտ է հանդիսացել տրանսպորտային այլ միջոցների համար։ Ինքը պարտավոր է իր կողմից իր տրանսպորտային միջոցով փոխադրվող բեռի անվտանգությունը ապահովի, ոչ թե ապահովի բեռի անվտանգությունը, այլ իր կողմից տեղափոխվող բեռը, որ անվտանգ տեղափոխի մյուս մասնակիցներին, որովհետև խոչընդոտ չհանդիսացնի։ Առաջին դեպքում տուգանքը 5000 դրամ է, մյուս դեպքում 30000։ Ճանապարհային ոստիկանությունը հորդորում է պահպանել բեռների փոխադրման կանոնները, վստահեցնում է կրկնակի ուշադիր են լինելու կարգազանցներին հայտնաբերելու ու պատասխանատվության ենթարկելու համար։ Լիլիթ Դանելյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։